Մեծարումենք քո սուրբ սքանչելի անունը, ամեն անունից բարձր, սիրելի մեր, հարգես Տեր, ամեն բանի համար, որ արել ես մեզ համար, դու որ մեզ սքանչեցիր տարբեր ազգերից, տարբեր ժողովուրդներից, Հալելույա, դու որ գտած հանեցիր մեր մեղքերի ճիրաններ, և բերեցիր քո սքանչելի լույսը, որքան մոտենում ենք քեզ, այնքան շատ ենք սիրում քեզ, որտեղ ավելի ենք գիտակցում Տեր քո սքանչելի գործը։ Ես շնորհակալ եմ քեզ Տեր, որ դու գտար ինձ, երբ որ բոլոր մարդկանց սերը վերջացել էր իմ հանդեպ, երբ որ բոլոր մարդիկ ամեն հաշվից արդեն դեն էին նետել, դու վերցրեցիր անպետքը, դեն նետածը, շպրտածը, և տվեցիր մեզ նոր անուն, մաքրեցիր մեզ քո արյամբ։ Շնորհակալ եք նոր անունի համար, որ դու մեզ նոր անուն ես տվել։ Մեծարում ենք քեզ այս երեկո, սիրում ենք նրան, որքան մոտենում ես այնքան շատ, որքան մոտենում ես այնքան երբեմն սիրտդ ուզում ա քո կրծքից դուրս գա, այդ ուրախությունից, որ դու ունես, որ երկին կարարեցիր քո խոսքով, և իմաստությամբ ամեն բան հաստատեցիր, թանկագին քո արյունը չխնայեցիր Տեր քո ստեղծագործության համար, սա անհասկանալի, որքան շատ ենք մոտենում քեզ, այնքան շատ ես ջերմացնում Տեր, Հալելույա քեզ, մեծարում ենք քո սքանչելի անունը Տեր, ամեն անունից բարձր, Հալելույա, եկեք իսկապես փարտանք նրա քաղցը, անուշ ներկայության բարձր, նա մեզ փոխել է, և նա մեզանից նոր մարդ ա ստեղծել, և մեր բերանը նոր լեզու դրել, փառք նրա սքանչելի անվանը, Հիսուս կենդանի է։ Այսօր այն պատգամի վերնագիրը խաղաղություն փրկություն փոթորիկից առաջ, եկեք միասին ասենք խաղաղություն փոթորիկից առաջ, խաղաղություն փոթորիկից առաջ,
Հովդանի մարգարեությունից եկեք ընթերցենք 1-ից 16 խոսքերը. Եվ տիրոջ խոսքը եղավ Ամաթեի որդի Հովդանին ասելով. Վեր կաց գնանեն վե մեծ քաղաքը եւ քարոզիր նրա դեմ, որովհետեւ նրանց չարությունը վեր ելավ իմ առաջին. Բայց Հովնանը վեր կացավ, որ տիրոջ երեսիցը Թարսես փախչի. Հրաշալի պատմությունը ես կկարդամ մինչև վերջ. Հետաքրքիրը, որ Տերը խոսեց Հովնանին, վեր կաց, իսկապես նա շատ բարի խոսեց, այսպես լավով խոսեց. Վեր կաց, ուղարկեմ Նենվե, վեր կաց գնա աջ, բայց մենք տեսնում ենք, որ Նենվե, Ասորեստանի մայրաքաղաք, բայց մենք տեսնում ենք Հովնանը վերակենում եւ գնում է ձախ, ուրա գնում։ Թարսիս կամ Փարսիս ռուսերեն, Փարսիս, դա այսպես ես այսօր առավոտյան կարողացան անեցնեմ, դա Թարսիսը կամ Փարսիսը, ինչի նման էստեմ։ Երբ որ Տերը ասում է վեր կաց գնա Ասորեստանի մայրաքաղաք Նենվե, Հովնանը բարձրանում եւ գնում է գիտեք ուր, Բաթումի։ Հասկանում եք, չէ՞, մոտավորապես, որտեղ դա ծովափնյա քաղաք էր, երևի այնտեղ կար Դիսնեյլենդ, ինչ-որ մոլեր երևի կլիներ, զվարճանքի վայր։ Պլյաժ, այո, տաք ջեր մթնոլորտ։ Երբ որ գումարի հանդեպ դիմաց դու կարող ես ստանալ ամեն բան։ Ինչ էր առաջարկել Տերը Հովնանին, առաջարկել էր գնալ Ասորեստանի մայրաքաղաք, հեթանոսների մայրաքաղաք, որտեղ այդպես չէր ոնց որ Բաթումիում, ովքեր են ինձ հասկանում։ Չորթ համարը, եւ Տերը մի մեծ քամի հանեց ծովի վրա եւ մեծ փոթորիկ եղավ ծովումը, եւ նավը ուզում էր փշրել, եւ նավավարը վախեցավ եւ ամեն մարդ իր աստվածն էր աղաղակում։ Ես չգիտեմ ինչ պատկասխանեք, Եհովայի վկաները, մարմոնները, ինչ էին այդ հելենիստները, չգիտեմ ովքեր են այդ ժամանակի էլ, ինչ էին աղաղակում, այո։ Տեսնենք ծովի վրա դա ազդում էր, թե չէ։ Աղակում էին, կարասինները գցեցին ծովը, նայում էին գցեցին ծովը, որ իրենց վրա թեթևացնեն, իսկ Հովնանը, հլա ուշադիր լսեք հինգերորդ խոսք, իջել էր նավի խորը եւ պարկել ու խորը քնել, եւ նավապետը նրան մոտ եկավ եւ ասաց նրան, ինչու ես մրբել, իսկապես այդպես է գրված, վեր կաց, աղաղակիր քո Աստծուն, գուցե Աստված հիշի մեզ եւ մենք չկորչենք։ Եվ մեկս մեկի ասում էին, եկեք վիճակ գցենք ու իմանանք, թե ում պատճառով է եկել մեզ այս չարիքը։ Եվ վիճակ գցեցին եւ վիճակը ընկավ, ում է կարծում պետք ինքներ։ Դժվար պահերին, որ վիճակ են գցում, վիճակը գիտեք, չէ, որն է, ղուժգիր կամ երբեմն շիշ են պտտում,
Եվ ում վրա կանգնի գիտես այսպեսի ասացված կա դրանք չգրված օրենքներ են սիրելներ եւ հենց քո վրա էլ կանգնելու է եւ հիմա էլ է քո վրա կանգնել Այստեղ թե չէ վիճեցին թե ինչ ա եղել պատճառով եւ ինչ է կարծում ինչպես միշտ դու ես մեղավոր ինչպես միշտ ճուճտոս ռազուկ ասոյ ճուճտոս ռազուկ Եվ ընկավ Հովնանին։ Եվ նրան ասացին. Մեկ ասիր մեզ, թե ում պատճառով է այս չարիքը եկել մեզ վրա։ Ինչ է քո բանը, որտեղից ես դու գալիս, որն է քո երկիրը, եւ դու որ ժողովրդից ես։ Լսեք պատասխանը։ Ես եբրայեց, ես հավատացյալ եմ։ Դու հասկանում ես, չէ՞։ Դու ինչ ես։ Ես եբրայեցի։ Ես եբրայեցի։ Ձեռքդ կարող ես դնել քեզ վրա եւ հայտնաբերես դու ով ես վերջապես։ Կարող ես ձեռքդ դնել քեզ վրա եւ հայտնաբերես դու ով ես վերջապես։ Դու կարող ես ձեռքը դնել քեզ վրա եւ նրանք ովքեր մեզ դիտում են։ Հայտնաբերես վերջով ես։ Եվ նա հայտնաբերեց, որ ինքը իսրայելացի է։ Բոլոր իսրայելացի ես։ Չի գիտես որ անհնարին է փախչել։ Կացիներ այստեղ։ Իսրայելացիներ կան այստեղ։ Դուք չգիտեք, որ հնարավոր չի։ Մերանից փախչել։ Ես եբրայեցի եմ, եւ ես պաշտում եմ երկնքի Աստծուն, Տիրոջը, որ ստեղծել է ծովը եւ ցամաքը, եւ մարդիկ վախեցան։ Եվ այն մարդիկ վախեցան մեծ վախով եւ ասացին նրան. Դա ինչ ես արել դու, որտեւ այն մարդիկ իմացան, որ նա փախչում է Տիրոջ երեսից, որովհետեւ պատմեց նրանց եւ ասացին նրան. Մենք քեզ ինչ անենք, որ ծովը դադարի մեզ վրա։ Ծովը գնալով ալեկոծում էր եւ նա նրանց ասեց. Արեք ինձ, ինչ ուզում եք արեք, վերցրեք եւ գցեք ծովը։ Եվ ծովը դադարի ձեզ վրա, որովհետեւ ես գիտեմ, որ իմ պատճառով է այս մեծ փոթորիկը։ Եվ այն մարդիկը թիավարում էին, որ հասնեն ցամաքին։ Տիավարում էին, որ պրծնեն, բայց Տերը երբ որ բռնել է, նա թույլ չի տա, որ հասնենք ցամաք և ծլկենք, մեկ էլ ընտեղ ինչ-որ մի բան։ Շարունակությունը։ Եվ Նրանք աղակեցին Եհովային եւ ասացին. Օհ Եհովա, գիտեք ով ասացին սրանք, հետանոս մարդիկ, սկսեցին աղոթել Իսրայելացու համար։ Սկսեցին աղոթել հավատացյալի համար, որ հավատում է կենթանի Աստծուն։ Ձեզ հետաքրքիր է այս պատմությունը։ Անհավատները աղոթում են մեզ համար։ Անհավատները, հեթանոսները աղոթում են մեզ համար։
որ մենք ինչ որ մի բան անենք դրանց համար սիրելներ։ Օ Եհովա, աղաչում ենք, թող չկորչենք այս մարդի անձի պատճառով եւ անմեղ արյուն մի դնիր մեզ վրա, որովհետեւ դու, ով Եհովա, ինչպես որ ուզում ես, անում ես։ Ասա հալելույա։ Եվ ինչ արեցին մեր եղբորը, ավատացյալ իսրայելացում, կենթանի Աստու պաշտողին, գիտեք ինչ արեցին։ Եվ այն մարդիկ մեծ երկյուղով վախեցան տիրոջը եւ զոհեր մատուցանեցին տիրոջը եւ ուխտեր արին նրան։ Եվ նրան գցեցին եւ իհարկե շարունակությունում մի ձուկ էլ եկավ նրան կուլ տվեց։ Անցնում են ինչ-որ մի ժամանակ եւ հովնանը սկսում աղոթել։ Պատկերացրեք, որպեսզի ինչ-որ մի բան մենք հասկանանք, պետք է հայտնվենք ինչ-որ փակուղու մեջ։ Հետո տեսնեք ինչ լավ է աղոթում Հովնանը, բայց դրա մասին չէ այսօր։ Չներ, ես վստահ եմ, որ դուք ինձ հետ համաձայն եք։ Աստված խոսացող Աստված է։ Ինչ որ մեկին ասա, Աստված խոսացող Աստված է։ Եվ եթե դուք մեզ տեսնում եք, ես ուզում եմ ձեզ ասել, որ Աստված խոսացող Աստված է։ Եվ նա հիմա խոսում է քեզ։ Նա խոսել էր երեկ քեզ, նա խոսում է այսօր քեզ եւ վստահ եմ դեռ կխոսի քեզ համար օրտության շատ խոսքեր։ Ամեն։ Որտեվ նրա խոսքը ասում է, որ ամեն բան իր խոսքով ստեղծեցավ եւ հաստատվեց։ Նա իր խոսքով ամեն բան ստեղծում, ասա հալելույա։ Մի հրաշալի սկզբունք էլ ենք տեսնում այս պատմության մեջ։ Ասում է գնա աչ։ Մի հրաշալի սկզբունք կա այս պատմության մեջ։ Տեր ասում է վեր կաց գնա աչ։ Միշտ զարմանում եմ այս մարդկանց համար։ Տեր ասում է վեր կաց եւ գնա աչ, բայց մարդիկ վեր կենում են եւ գնում ձախ։ Ես միշտ ուզում եմ հասկանամ, հալա, ինչի է դա պետք անել։ Երբ որ մենք լսում ենք, վեր կաց եւ գնա աջ, վեր կաց եւ գնա խոսիր, վեր կաց եւ այս օրդությունը կատարիր։ Ես ուզում եմ մի փակագից բացել։ Մենք երբեմն մարդիկ չենք կարող տեսնել շատ հեռուն, բայց այս պատմությունը մենք այսօր իհարկե մեծ գիտություն ունենք եւ մեծ գիտություն ենք ստանում։ Աստված տեսնում է շատ ավելի հեռուն, քան մենք պատկերացնում ենք։ Եվ եթե նա Հովնանին ասում էր վեր կաց գնա աչ, ոչ թե միայն նա մտահոգեր, որ քարոզվի, երբ դու մտածում ես զզվեցի արդեն, ինչքան կարելի է քարոզել, երբ դու մտածում ես, լավ, ինչքան կարելի է մարդկանց նույն բանը բացատրել, դուք երևի այսպես եք չէ՞ մտածում, ովքեր ինձ հասցրեցին հասկանալ, դուք երևի մտածում եք, որ Աստված խիստ մտահոգ էր, որպիսի պարտադիր ինչ ազգեր, ասորիները փրկվեին, դա էր զուտ Աստծո նպատակը սիրելը։ Ոչ սիրելը։ Դա չէր միայն Աստծո նպատակը։ Նա կամենում էր իր ժողովրդին պաշտպաներ, որովհետև այդ նույն ինչ ազգեր, ասորիները պետք է գային հարցակվեին Իսրայելի վրա։ Պատկերացնում եք, ինչպիսի տիրոջ ենք մենք պաշտում։ Տերը
կանչում է հովնանին ասում է խնդրում գնանեն վե կարոզիր խնդրում եմ գնա կարոզիր այսօր շատերին Տերը ուղակի բարձրացնում է ուղարկում է շատերին սիրելին որովհետև նա գիտեր որ արդեն ասորիստան ասորիները պատրաստում են հարձակվել Երուսաղեմի վրա հրեաների վրա ներողություն ինչպես էլին պատգամի վերնագիրը խաղաղություն փոթորիկից առաջ բայց չէ որ ամեն բան խաղաղությամբ էր Ամեն բան գրված է որ եւ Տերը խոսեց ումը որովհետեւ Տերը գիտեր շատ ավելի առաջ քան Հովնանը որովհետեւ նա գիտեր ասորեստանի վրա ասորեստանը պատրաստում է հարցակվի ում վրա հրեաների վրա եւ նա գնաց կարոզեց Նենվեն փրկվեց չհարցակվեցին հրեաների վրա, պատերազմ տեղի չունեցավ, զոհեր տեղի չունեցան, ընտանիքներ չքայքայվեցին, երեխաները առանց հայրերի չմնացին, բայց քանի որ նա չշարունակեց իր աշխատանքը, հետո բարձրանում է մեկ այլ սերունդ, Ըստ եք թե չէ Հովնանը գնաց ոնց գնաց հիմա ես կբացատրեմ Չեք կարողանում հասկանալ Հովնանը մի ձև գնաց եւ մի ձև խոսեց անհավատ այդ մասային բայց նա մտածում էր թե հոգնածտում է իրան Տերը լավագույն միջոցներ կանգնեցնող ապագա պատերազմների այստեղ եք թե չէ լավագույն միջոցն է ապագա ընտանիքներին կանգնեցնելու պատերազմը գնալ քարոզել նրանց այստեղ եք թե չէ լավագույն միջոցն է ապագայի պատերազմները այսօրվա քո կարողությամբ կանգնեցնել Եթե դու այսօր երեխա չունես, այսօր նոր երիտասարդ ընտանիք ես, կամ այսօր դու երեխաներ ունես դեռ փոքր են, լավագույն միջոցն է ապագա պատերազմների համար նրանց պաշտպանել եւ միջոցը խոսել տիրոջ խոսքը։ Այստեղ եք թե չէ։ Բայց քանի որ Հովնանը գնաց միայն խոսեց եւ գնաց հեռու մի, այսպես ասեմ, բույսի տակ պահկվեց, Հետո այդ սերունդը անցավ, քարոշչությունը անցավ, թուլացավ ամեն բան, միևնույն է, եկանու ոչնչացրեցին Իսրայելին։ Պետք էր աշակերտներ բարձրացնել, պետք է շարունակեր սովորացնել, այստեղ եք թե չէ, պետք է պատերազմը անխուսափելի է։ Մենք պատերազմ կարող ենք Ովքեր են ցանկանում, որ իրենց կյանքում պատերազմներ չլինեն։ Պատերազմը խուսափելի է, որովհետև մենք իսկապես պատերազմի դաշտում ենք։ Նավը ենթարկվում էր նավաբեկության, ամեն կարող ես ասել։ Գիտես, զարմանալի է, այս մարդկանց վրա ես զարմանում եմ։ Նավը ենթարկվում էր նավաբեկության, բայց դա խալխի նավը չէր։ Այն նավն է, որի մեջ նստած էր։ Այն նավն է, որի մեջ նստած էր, ասա հալելույա։ Եվ այդ նավը գնում է նավաբեկության։ Չեմ թաքցնում (Gülüyor)
Հնարավոր ինչ որ մեկը այսօրվա ծառայությունից հետո եւս գնա այսպիսի բաներ գրի։ Բայց սա իսկապես խոսքա падգամա տիրոջից սիրելներ։ Առավոտյան իսկապես Տերը օրտեց իմ սիրտը յուղեց եւ ես շատ ուրախացա, որ նա խոսք տվեց, բժշկող խոսք տվեց ամայքին։ Հնազանդվիր Աստծո խոսքին։ Եվ բոլոր ալիքները կդադարեն։